Պատերազմի վերլուծության համար մի արձանի մի պատասխան, մի փոքր դիտարկենք նախնական ինչերը եղել և հետո անցնենք հիմնական հարցերին։ 30 տարիներ ՍՀՄ-ի 1200 խոշոր մեջին կործարանների վերացում 32 գիտահետազոտական կազմակերպությունների վաճառք։ Միայն այս 32 գիտահետազոտական կազմակերպությունների ստեղծածով 23.5 միլիարդ դոլար Լևոնենք դրեցին գրպանները, քանի որ այդ գյուտերը ամեն ինչ վաճառվեց։ Ստեղծվեց մոտ 80 տարիներ մազոթի վաճառք Վրաստանին, էլեկտրաէներգիայի վաճառք Վրաստան, Թուրքիա։ Ոչ ոք այդ ժամանակ ոչինչ չէր բողոքում, որ մոմի լույսի տակ ամբողջ հայացքներ, անտառներն էին կտրտում և այդ ամենը, սա սպիտակ գենոցիդ էր։ Գենոցիդ կատարած պետական ղեկավարը, եթե 30 տարիների ընթացքում մնում է, ուրեմն այդտեղ ասք չկա, դա ոչխարների հավաքատեղ է։ Երկիրը արտագաղթել են հիմնականում այն մարդիկ, որոնք ունեին խելք պատիվ և թողել են այնտեղ անգրագետ մասային, որոնք ոչ միայն չունեին երկիրը լքելու, այսինքն կատարվում էր արտագաղթ, սպիտակ գենոցիդ։ Արցախի հարցում Լևոն Տեր-Պետրոսյանը առաջ չշարժվել և տվեցին գետաշենը, իսկ գանձակում ադրբեջանցիք փախել էին և հրամայեց նույնպես գանձակ չմտներ։ Եվ Լևոնը կերտեց նոր լկտի և անուղեղ քաղաքացու, ջհուդներին և թուրքերին ներդնել կարևոր պաշտոններում։ Այստեղ դուք կասեք ջհուդները, նո թուրքերը Հայաստանում որտեղ, բոլորն էլ ունեն հայկական անուն ազգանուն, և այսօր Թուրքիայում, և Ադրբեջանում, և Ռուսաստանում, մենք եթե իրենք չասեն, նույնիսկ չգիտենք, կան շատ մարդիկ, որոնք ունեն ռուսական անուն ազգանուն, թուրքական անուն ազգանուն, ադրբեջանական անուն ազգանուն, բայց իրականում այն։ Այդպես էլ Հայաստանում 90,000 ջհուդներ, միայն Հայաստանում 20,000, Արցախում, թուրքեր և այլ ադրբեջանցիք և այլն կան Հայաստանում, որոնք այսօր հենց Լևոնի երանգով նրանք կատարեցին ամբողջ Հայաստանի վերացումը։ Եվ այստեղ նաև մի հարց, Հայաստանը հիմնականում այս 30 տարիներից 22 տարիների ընթացքում հիմնված է միայն հանքերի վաճառքի հետ, իսկ այդ հանքերի վաճառքից Հայաստանի Հանրապետության մինչև 15 թվականը, մինչև 15 թվականին, երբ որ Սերժ Նարիմանովը փոխեց սահմանադրությունը, մինչև այդ որևէ քաղաքացի ստացել է իր փայաբաժինը այդ հանքերից, ոչ, և այսօր ժամանակն է այդ 204-ից ավելի միլիարդներից պահանջել ձեր հայաբաժինը և ստանալ դա։ Նիկոլը, քանի որ իբր հեղափոխություն էր կատարել, հենց Նիկոլից պետք էր պահանջվել այդ ամենը։ Եվ եթե Նիկոլը մեկ ամսում դա չեր կատարում, անմիջապես Նիկոլին հեռացնել, որը նույնպես չարեցիք։ Այսինքն Հայաստանում վախի մթնոլորտ է, ոչ քաղաքական ուժեր կան, ոչ խելացի մարդիկ կան, միայն 1000-2000 դրամով կամ միգուցե 100 դոլարով այդ հեռուստաալիքներով և այլն խոսող սրիկաներ, ուրիշ ոչինչ։ Արցախից Բաքվի կագեբեի գործակալներին ինչի բերեց, երբ որ նույնիսկ Սերժ Նարիմանովին Արցախից վտարել էին, նա Մոսկվայում էր, ինչի այս քոր Լենդրուշը բերեց այս երկու Ռոբերտ Մուդովին և Սերժ Նարիմանովին Հայաստան, քանի որ Հայաստանում սրանցից բետար տականքներ կային։ Ոչ, նրան պետք էր բերել Արցախից այս տականքներին, որպիսի սրանք ավիրեն Հայաստանը, որպիսի հայաստանցիները արցախցիների զզվեին և Արցախը ավելի շուտ Լևոնը նախապատրաստել էր, որ տար Ադրբեջանին, և հայրասեին տվեք սրանց էլ հետը միասին։ Այ հենց հարցը այդտեղ էր, և սրանց ինքը արդեն կազմակերպել էր, որ լկտի ձևով պահեն Հայաստանում, ինչքան հնարավոր է թալանեն, մինչև դաշտի տակը թալանեն, վերացնեն Հայաստանը։ Իսկ Հայաստանի Հանրապետություն ջհուդների բազմացում, հիմնականում Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը, որը այսօրվա այդ 88 ազգային ժողովի ջհուդներն են, Նիկոլական և միևնույն ժամանակ բոլոր մինիստրներ, զամմինիստրներ Նիկոլի,
դրանց կնքամայրը դա Լյուդմիլա Տեր-Պետրոսյանն է։ Մինչև Լարիսա Մինասյանի, այդ սորոսական Լարիսա Մինասյանի նստելը, ով էր հասարակական կազմակերպությունների խորհրդի նախագահ, իհարկե դա Վազգեն Մանուկյանն էր ազգությամբ ջհուդ, և այդ օպերացիան կատարեցին, որ այսօր իբր նայել ընդդիմության հետ փորձում են Նիկոլին հեռացնել, որպեսզի իրենք նորից լապեն, նորից նույն ձևով խայտառակեն Հայաստանը։ Բայց այստեղ հարցը որն է, ինչու են սրանք նորից ցանկանում գալ։ Հարցը միայն միանշանակ է, սրանք ցանկանում են նորից գալ, քանի որ հանքերի դեռ կարելի է 20-30% այդ ոսկին և այլն հանել հանքերից, և միևնույն ժամանակ ստիպել ջերմուկի հանքը շահագործման հանձնել, այդ մի քանի հազար տոննան էլ այդտեղից հանել, և դրանով արդեն Հայաստանը կդառնա միայն կամ Ռուսաստանի համար, կամ ֆորպոստ, կամ կտան Թուրքիային, և քանի որ այսօր ամբողջ Հայաստանը աշխատում է և այդ հարստությունները ստորգետնյա բոլորը գնում է Անգլիա, այդ կազմագերպությունները Անգլիո, թուրքական, ադրբեջանական կազմագերպություններին, և դրանով արդեն Հայաստանը, երբ որ մտածում եք, որ կարող է Հայաստանը մնա այսօր Արցախը, փրկենք նաև Հայաստանն ենք մենք կորցնում։ Դրա համար, եթե Հայաստանում գործարաններ, ֆաբրիկաներ, այդ տարածը 200 միլիարդից ավելի տարածը հետ չբերվի, դրանք չկառուցվի և չստեղծվի գիտահետազոտական ինստիտուտներ և այնպիսի գործարաններ, որտեղ արտադրվի զենք և ավելի հզոր զենք, ապա մենք վաղը միայն 1-2 տարի հետո արդեն կարող ենք հրաժեշտ տալ Հայաստանին։ Դրա համար այս տականքին, միգուցե այստեղ եմ տեղադրել դրա համար, դրել էին նրա համար այս սպորտսմեն վիժվածքին, որպեսզի նա էլ գանձակի և հենց Գետաշենի հարցը փակի դրանով, հայ հերոսներին վերացնե, որպեսզի Հայաստանում չլինեն առողջ ուժեր իրենց դեմ պայքարելու։ Ինչու 16 թվականին տեղ ունեցավ Թավշյա հեղափոխությունը, 18 թվականին, քանի որ Սերժ Նարիմանովը նստելուց հետո նրան անմիջապես ստիպել էին, որպեսզի Սերժ Նարիմանովը, եթե երրորդ ծրոկ ես նստում, պետք է տաս այդ 7 շրջանները, միջալոց դա նրան ստիպել էին Ռուսաստանից Պուտինը, իմաստը որն էր, 7 շրջանները տալուց հետո ռուսական զորքը կանգնում էր Ադրբեջանում, իբր պաշտպան զորքեր Արցախի ժողովրդի համար, և Սերժ Նարիմանովը հասկացավ, որ այդքան կերել է իմաստ չունի, դրա համար Էրատոյին դրեց այդ ամեն ինչի տակ, իսկ Էրատոն իր ոչխարին առաջ քաշեց, և նրանք մի քանի $100 պատճառով, $1,000,000 պատճառով նրանք գնացին այդ քայլին, որպեսզի նրանք դրված էին, որ հենց այս թվականին պետք է վաճառվեր Արցախը, և այստեղ նաև այն հարցը, ինչու 19-20 թվականներին տեղի չունեցավ, քանի որ Նիկոլի Աշոտիկը բանակում էր, պետք է բանակից կար, որ իսկ հիմնականում բանակում էլ չէր, բայց այդ խայտառակությունը ցուցադրելու համար պետք է բանակից կար, որ նոր հետո Ալիև եղբայրը հարցակվեր Արցախի վրա, որի Էրատոն հսկում են Նիկոլին, քանի որ Նիկոլը ինքը հոգեկան հիվանդ է և հայ շատ կարելի ասել մտավորականներ, քաղաքագետներ, հայտնի մարդիկ խոսեցին, մենք մեր ձայնը տվել էինք այդ հեղափոխությանը, այսինքն հայ ազգի մեջ չկա այլևս մարդ, մի գուցե լինեն միայն ծածուկային հայերը, որոնք թե արտասահմանում, թե Հայաստանում են, որոնք ձայն չեն տվել, բայց եթե այդ սրիկաները նույնպես խոսում են, վստահեցինք քեզ, ինչի վստահեցիք, եթե հենց այդ միտինգների ժամանակ հազարավոր սխալներ էր թույլ տալիս։ Ես միայն, եթե կարող եք ինձ մեղադրել, ես միայն ասել եմ, միացեք Նիկոլին, մեկ ֆիլմ ունեմ դրա մասին, միացեք Նիկոլին և փորձեք դուք էլ ձեր բաժինը տանել, հետո հեռացնելու համար Նիկոլին, ազգայնականներին է միայն դա ասել, իսկ ազգայնականներին, երբ որ Էրատոն թույլ չտվեց Հանրապետության հրապարակում խոսելու, ասեցի այս կեղծիքը
պետք է Նիկոլին անմիջապես դրանից առաջել եմ ասել, հեռախոսը վերցնել, ումից SMS-ներ է ստանում, սապշենյաներ է ստանում և միևնույն ժամանակ տապալել այդ իբր հեղափոխությունը և դրան չգնաց ազգը, ես դարձա թշնամի և այսօր տեսակ ձեր գլխի գալիքը։ Իմիջելոց նաև այստեղ ասեմ մի բան, հոգեկան հիվանդը, որը այստեղ հենց այս ելույթի ժամանակ, թե այլ ելույթի ժամանակ էր, կորում է, հենց հիմա գնամ կոմուֆլաժս հակնեմ, հետո ինքը իրեն ասում է, հա, որ հակա ինչ, նույնիսկ այդ ձայնագրություն, այսինքը սա հոգեկան հիվանդ է, Աննա Հակոբյանը այդ հոգեմետ դեղերը նրան տալիս է մի քանի ժամը մեկ, և նա հանգստանում է, դառնում է մուտիլովչիկ, իսկ եթե արդեն հոգեկան դեղերը ժամկետն անցնում են, նա սկսում է կատաղել, ցանկացած հոգեկան հիվանդ ունի այդ հատկությունները, և դրա համար հոգեկան հիվանդների տեսակներ կան, բժիշկները պետք է, եթե նորմալ Հայաստանում առողջ հայ բժիշկներ կային, այս մասին անմիջապես հայտարարեին, և եթե նույնիսկ այսօր տանեք նրան ստուգելու, կտեսնեք, որ նա հոգեկան հիվանդ տականքի մեկն է, որը նույնպես չեք կատարել։ Եվ այստեղ ինչ կատարվեց, Սորոսը դնելով իր մարդկանց, և այստեղ այս երեք ընկերները, որոնք նույնպես մի 10-20% այստեղ նաև մեղավոր են, քանի որ ավելի մոտ լինելով այս տականք Նիկոլին, նրանք հայ ազգին տեյակ չեն պահել։ Եվ այս ամբողջը գնդակահարության հոդվածի տակ պետք է լինի։ Եվ ոչ թե գնդակահարության հոդվածի և դատավոր, այլ հայ ազգի ցանկացածը տեղում գնդակահարելով միանգամից կատարվում է և դատավարությունը և մահապատնը դատավարության ի կատարածելը։ Եվ միևնույն ժամանակ պետք է նաև Էռատո և այս տականքին վերացնել։ Բայց այստեղ հարցը նաև որն է, Լյուդմիլա Տեր-Պետրոսյանի համար այս տականք լակոտները, թեկուս Փեսամիշիկի փողերով սովորած և մուտիլով կանող այս տականքը, թեկուս այս բոլոր 88 ջհուդները, իմիջալոց եթե ջհուդների մասին ցանկանում եք, ես կարող եմ այդ չափերը, թե նրանց ականջները, թե աչքերի հեռավորությունը, քթի ձև, քթի հեռավորություն, շրտերի, ինչպես են աշխարում քայլվածքից, ինչպես են աշխարում ջոկում, որ դա ջհուդ է, և դուք էլ հասկանաք, որ այս բոլորը ջհուդ են, և այստեղ նույնպես այս տականք լակոտը և այս մնացածը բոլորը հարվածի տակ են, նույնիսկ Աննա Հակոբյանի և Նիկոլի համար իրենց ընտանիքի անդամները, իրենց բարեկամները, իրենց հարազատները արժեք չունեին այդ գումարի դիմաց, նրանց թվում է պետք է փախչեն արտասահման և դրանով հարցը լուծվի, այստեղ բոլորը գնդակահարության հոդվածի տակ են, այս ամբողջ խաշամոժը, բայց այստեղ նաև այս տականքը պետք է լրիվ պատասխան տա, թե որտեղից նա ստացավ այդ հրահանգը, որ նարեկացին անվի և այլն և այլն, ում մտահղացումներ դա, և հես նրան հրահանգ տվողն է, պատվիրատուն է մեզ համար ամենակարևորը, և այս տականքը պետք է պատասխանի, թե պատերազմում ինչոր սանատորիա գնացել, ոչինչ էլ չեր պատահել, պարկել էր և ոչինչ չեր կատարում, և այս 6 միլիոն դոլարի իբր կորոնավիրուսի այդ սիճուկը գնողը և հենց այդ փայտիկներով, որով ստուգվում եք, արդեն դուք թույն ունեք ձեր մարմնում, իսկ այդ վակցինան միանգամից ձեզ 1 տարի հետո սպանելու է, ոչ թե դա օգնելու համար է, այլ սպանելու, չկա այդպիսի բան և այդ կորոնավիրուս, դրա համար այս բլեֆի, այս ամեն ինչի, և մի քանի ձևով Հայաստանում կատարելով այդ ցեղասպանությունը, սրանք բոլորը պետք է անմիջապես գնդակահարվեն, սրան իզոր որ մինչև վերջ չսատկացրեցիք, և այսօր քննարկենք այս հիմնական հարցը, որը մեզ համար ամենակարևոր հարցն է, Արցախի հարցը։ Իմիջալոց սա Անգլիայի ծրագիրն է, Ռուսաստանինը չէ, Թուրքիան այսպես միացնել և դարձնել մի պետություն, Անգլիայի համար ավելի
հարմար է եւ միևնույն ժամանակ Ռուսաստանում տեղադրել արդեն թուրքական բազաներ, ՆԱՏՕ-ի բազաներ եւ վերացնել դրան։ Դրա համար Ռուսաստանը մեզ Արցախին զոհ տալով գնաց այդ տականգությանը, որը կարող էր միայն փաստաթղթեր հանել եւ այսքանը լինել միայն թեկուս Գետաշենը եւ այլն այսքանը լիներ հայկական, բայց գնաց այս տականգությանը Ռուսաստանը, որպեսզի տեղադրի իր իբր ազատարար զորքին, որոնք ռուսական բազա կլինի Ադրբեջանում եւ չի թողնի միջին այսը շարժվելու համար այս երկրները, որպեսզի փորձի ՆԱՏՕ-ն կամ կամ Թուրքիան շարժվել։ Այս ցիրկի մի մասը դա էր, կներեն այն ծնողները, այն բարեկամները, որ ասում են ցիրկ, դա հենց սկզբից էր ցիրկ, ես առաջի օրերին մի փոքր խոսեցի եւ տեսա, որ մարդիկ վրտովում են, դրա համար չշարունակեցի խոսել։ Եվ երկրորդը Անգլիայի այն ցանկությունը, որ այսպես, իսկ Ռուսաստանը կկտրի այս մասը այսպես, որպեսզի երկու երկիր մնա, այսպես թե այնպես Անգլիան փորձելու է կատարել, թե այդտեղ որքան մենք կարողանանք մնալ, դրա համար մեր մնալու միակ շանսը հզոր զենք ստեղծելն է մեզ համար։ Եվ ինչ կատարվեց, այս երկու լրտեսները, որոնք իրար ակասում են, երկուսն էլ ցանկանում են լինել նավթ գազի մոնոպոլիստը Եվրասիայում, դուրս եկան իրար դեմ։ Այստեղ ներկայացավ մի կողմից այս երկու տականքը, մյուս կողմից այս կողմից այս երկու տականքը եւ այն երկու փալասները, Արայիկ եւ Նիկոլը, նաեւ իբր այս կողմից, եւ կատարվեց նա, ինչը որ ցանկալի էր այստեղ գտնվող 6 հոգուն, պլյուս գումար վաստակած Նիկոլ Փաշինյան եւ Արայիկ այդ Հարությունյանին։ Եվ եթե մենք լսում ենք սրանց խոսակցությունները կամ կարդում կամ սրա վերջին հաղորդումները, ապա մենք տեսնում ենք, որ այն, ինչ որ Ռուսաստանը ցանկանում էր, հասան դրան, եւ մենք չունենք ոչ մի տեղ բարեկամ, միայն ունեն շահեր, որոնք որոշ մարդիկ եւ գնդակի տեղ մեզ տշում են այստեղից այնտեղ, այնտեղից այստեղ։ Ունենք 96 ժամ եւ ընդամենը 1 պրոբլեմ, Նիկոլ։ Պրոբլեմը հենց սկզբից դուք էիք, իսկ այսօր Նիկոլ Փաշինյան կոչված այդ լպրծունը քո նման լպրծունի համար նա պրոբլեմ չէ, նա ձեր պրոբլեմները լուծես, պրոբլեմը մեր հայ ազգի համար լպրծուն տակը։ Իսկ եթե մենք վեր ենք լուծում պատերազմը, Ադրբեջանի կորուստները, 232 սնթներ, 16 ուղղաթիռ, 25 ինքնաթիռ, 469 տանկ, 6 հրթիռակոցման այդ սարքերը եւ 7000 զինծ ծառայեղ։ Իսկ ինչպես էր Հայաստանի բանակը կրվում, երբ որ այսքանը վերացել էր եւ Խաչատրովի տղեն խնդրել էր, որպեսի թույլ տան կալցոյի մեջ վերցնի այդ մնացած ձորքին, այդքան էլ ձորք արդեն չունեին, եւ այստեղ նաև նրանք նախապես էին պլանավորել Արցախի գնով նորից գալ իշխանության, որը դավաճանություն է, Ռազմիկ Պետրոսյան, եւ Ռազմիկը ամենալավ կրվող տղաներից եւ ամենախելացի տղաներից մեկը, արտահայտեց այս գեղեցիկ միտք։ Կան նաև ֆեյքեր այսպիսի, որոնք Նիկոլին են պաշտպանում, բայց հիմնականում այստեղ այս նկարում պետք է տեղադրվեր նաև այս ծաղարածում, եւ այստեղ կատարեցին այս ցիրկը, Անգլիայի թագուհու հրամանը կատարվեց, Նիկոլի ցանկությունը կատարվեց, Էրդողանն ու Ալիևը այստեղ քաշվեցին, եւ հիմնականում կատարվեց երկու մարդու ցանկություն, եւ միևնույն ժամանակ այս
երեքի ցանկություն այնքանով կատարվեց, որ հայ ազգը ընկճվեց այս ամեն ինչից։ Հիմա ամենակարևոր մոմենտներից մեկը Շուշի առեղծվածը։ Էրատոնի խմբով գնում է Շուշի և ասում է տները մեկ վարի, այսինքը սա էլ մեկ ուրիշ հրահանգ ունի, մեկ ուրիշ հրահանգ է տալիս այս տականք է, երբ որ ես ասում էի պատերազմի առաջին օրերից, սա ինչ գործ ունի առաջնագծում, սա ինչ գործ է այնտեղ կատարում։ Իմիջալ ես, եթե սնթներն եք դուք ասում, սնթն մոտավորապես պետք է իմանա որտեղ է գնում, ուր է գնում, և թաքնված պոստեր մենք շատ ունենք, դրանք նրանք չեն կարող տեսնել, այսինքն տրվել է կոնկրետ կոորդինատները Էրատոյի կողմից, կրկնում եմ, և այստեղ կարող եմ պատասխան տալ ցանկացած տեղ։ Եվ այսօր Շուշի մասին խոսենք, մինչ այդ այս գեղեցիկ նկարն են տեղադրել, հիմնադրամի կարգավորման սցենարը պետք է ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի համար, որը կատարեց Ադրբեջանի հերոս Լպրծուն Նիկոլը։ Եվ այստեղ հարցը, Շուշի հարցը որն է։ Ադրբեջանցի գրավել էին շատ տարածքներ նույնիսկ, բայց ինչու այստեղ սրանք մոտեցան, բայց Շուշին և Ստեփանակերտին առաջի հերթին, եթե նրանք մոտենում էին, նրանք պետք է այս ճակատով Շուշին և Ստեփանակերտին հարվածեին։ Եվ դրա համար մի ֆիլմում ասել եմ, որ նրանք հարցակվեցին այս մասով, ինչն է այստեղ պատճառը, ինչու նրանք դա կատարեցին այդպես, քանի որ միևնույն ժամանակ մասնակցում էր Թուրքիան և տերորիստները, 100 միլիոնից ավել այդ բնակչություն ունեցող երկրները, 1 միլիոնանոց բանակը 150 հազարանոց Արցախի դեմ, քանի որ Հայաստանը չի ճանաչել Արցախը, և Արցախը գտնվում է Ադրբեջանի տարածությունում, իրականություն այդպիսին է, ապա դա կլիներ ցեղասպանություն։ Եվ Արայիկը և Նիկոլը, այս երկու սրիկաները տվեցին տարբեր թվեր, Նիկոլը բունկերից արտահայտեց այս լպրծունը, որ 25,000 զորքին բադուկ ցանկանում եք, որ շրջապակման մեջ ազնեն, որ կոտորեն, իսկ Արայիկը ասում է Ստեփանակերտում մնացել են 2,000 մարդ, ինչպես պաշտպանեի, այսինքն կեղծիքի ժամանակ միշտ էլ վրիպումներ լինում են, և այսպիսի կոպիտ վրիպման դեպքում անմիջապես պետք է երկուսի գլուխը մեկը դրվեր Ստեփանակերտում, մյուսը Երևանի հրապարակում, քանի որ էթնի կողը ամեն ինչից թանկ է։ Ես կյանքում չեմ ցանկանա ոչ մի կող, ավազակ և այլն, որպեսի գնդակար են, թող նստի մինչև կյանքի վերջ կամ այլ հանցանքներ գործողներ, իսկ համաշխարհային պրակտիկան ցույց է տվել, որ հող հանձնողին պետք է հանձնել հողին անմիջապես, և դա ընդունելի տարբերակ է, և ոչ մեկը սադիչ չենք, և նրանք պետք է դա կատարեին, քանի որ մնացած մարդիկ որտեղ են բնակվելու, եթե դու հող վաճառող պոռնիկ ես, 15 միլիարդով վաճառեցիք այդ ամենը։ Եվ այստեղ հարցը նա է, որ Նիկոլն ու Արայիկը կազմակերպեցին արագ հանձնելու, քանի որ ձմեռ էր գալիս, մեր զորքերը կարող էին հետ չպրտել և ավելի շարժվել, ձմռանը սարերում թուրքերը և տերորիստները ընդհանրապես կռվող չէին, թալիշմալիշներն էլ չէին գալու, Ադրբեջանն էլ զորք չունի, ադրբեջանցին ընդհանրապես կռվող չէ, ապա դա տեղի ունեցավ այդպես։ Եվ երկրորդը, եթե թալիշները և լեզգիները այդքան լավն էին, նրանց զորքերը գալուց նրանք պետք է սպիտակ դրոշակ բարձրացնեին, հանձնվեին հայ զորքին, ոչ թե հայ զորքի դեմ կռվեին, հետո ասեին, մենք էլ ձեզ հետ ենք և այլն։ Այստեղ տարբեր տիպի խարդավանքներ կա, և այս խարդավանքները մենք նախորոք պետք է հասկանայինք, կամ նախորոք այս հարցերը լուծեինք։ Իսկ եթե Պուտինը իրոք ցանկանում էր Ադրբեջանը քանդել, ապա նա պետք է սա աներ։ Պուտինը չի ցանկանում Ադրբեջանը քանդել, քանի որ դա դժվար հարց է, դրա համար նա բերեց իր խաղաղապահները այստեղ, և այստեղ ոչ թե Նիկոլն է ասել կամ Արայիկն է ասել, քանի որ նրանք արդեն 10-8 կիլոմետր էին Շուշից հեռու, և
միևնույն ժամանակ Ստեփանակերտին էին մոտեցել, որպեսզի ցեղասպանություն չլինի, Պուտինը եւ Էրդողան Ալիևը միանգամից խնդրեցին Էրդողանն ու Ալիևը, որ Պուտինը կանգնացնի, սա խփեցին ռուսական իբր խփել են դա իրականություն է, բայց կազմակերպվեց այդ ցիրկը նրա համար, որպեսզի Ռուսաստանը վերջտար դրան եւ կանգնեցներ պատերազմը, բայց Ռուսաստանը Ալիևի առաջ հարց դրեց, առանց Էրդողանի Ալիևը համաձայնեց Պուտինի հետ նրա համար, որ ցեղասպանությունը իր վիզը չվերցնի, այսպիսի փաստաթուղթ, իսկ Նիկոլն ու Արայիկը կարող էին ընդհանրապես Նիկոլը չստորագրել այդ փաստաթուղթը, քանի որ այդտեղ կատարում էր ցեղասպանություն եւ Պուտինը այդտեղ քաշվեր եւ Ալիևը եւ Էրդողանը, եւ այստեղ մեկ ուրիշ հարց, Նիկոլե, եթե Հայաստանը չի ճանաչել Արցախը, եթե ես եւ որևէ մեկը գնում ենք ինքնաթիռ բարձանալու, ես ասում եմ, որ ես այսինչ մարդն եմ, բա ասում եք կողքինը տով է, ասում եմ այսինչ մարդ, ասում եմ, բայց նրա անձնագիրը, դուք ունեք անձնագիր, բայց ձեր անձնագիրը անձնագիր չունի եւ չեն թողնում ինքնաթիռ, այստեղ նույն հարցն է, Նիկոլ, դու չճանաչված, որ ինքդ էլ չես ճանաչել հանրապետության այս ժողովրդի համար, դու ոնց կարող ես փաստաթուղթ ստորագրել, թեկուզ Արցախը տվել է, որ Հայաստանը իր գարանտն է, չգիտեմ այդպիսի թուղթ կա թե չէ, թեկուզ Արցախը տվել է այդպիսի փաստաթուղթ, բայց դու իրավունք չունես դա ստորագրելու, քանի որ դու նրան չես ճանաչել, դու չգիտես իրականում նա ով է, այսպես խոսենք ինքնաթիռ բարձանալու համար, որ հասկանալի լինի, եթե դու նրան ճանաչում ես, կոնեն նրան կամ պետք է կցեիր քեզ որպես քո անբաժանելի մաս Հայաստանի, որը Լևոնի հրանգով չի կատարվել մինչ օրս, քանի որ արդեն պատերազմ կլիներ Հայաստան Արցախի, բայց աշխարհը սա կընդուներ, քանի որ այստեղ հայեր են ապրում եւ կպացի Հայաստանին, միգուցե այստեղ քարտեզը մեկ այլ ձևով փոխվեր եւ լինել Հայաստանի անբաժանելի մաս, բայց Լևոնը դա չանելով եւ մյուսները նույնպես դա չանելով, այսօր դու չգիտես այս մարդը, չես կարող աշխարհին համոզել այս մարդը ով է, դու ինչպես ես նրա փոխարեն ստորագրում եւ որոշում ընդունում, կամ այս մարդը հանցագործ է եւ հանցագործություն է կատարել, գտնվում է սրա տարածությունում, դու ինչպես ես չունես նրա անձնագիրը, թե նա իրականում ով է, դու ինչպես ես նրան հանձնում համաշխարհային դատի, որ իրոք դատեք վերցրեք նրանից այսքանը, սա կարևոր հարցն է, եւ ամենակարևոր հարցը այստեղ նա է, նաեւ որ գնում եք Հայաստանի այդ օպերայի, Երևանի օպերայի հրապարակ, որը թատերական հրապարակ է, եւ Լևոնը Սերժ Ռոբիկ նորից ցույց են տալիս ես մեկ այլ ցիրկ, մեկ այլ թատերական ներկայացում, իրականությունը պետք է այսպես լիներ, հայկական զորքը պետք է հետ վերադառնալ Երևանի ոստիկանության ինչ որ բաժանմունքի, միևնույն ժամանակ գլխավոր դատախազին, գլխավոր դատավորին եւ այլն, անմիջապես վերցնեին իրենց սկողության տակ, գործ կազմվեր Նիկոլի նկատմամբ, որ պետական հանցագործը, բոլոր դեսպանատներին ոստիկանությունը, գլխավոր դատախազը հանձնարար էր, եթե դիմեր, եթե գտնվում է այսպիսի հանցագործ ձեր դեսպանատան տարածքում, անմիջապես հանձնեք մեզ, քանի որ նա պետական հանցագործ է, եւ դրանով հարցը կփակվեր, իսկ այս ցիրկը ինչը որ կատարվում է, դա արդեն ընդհանրապես ցիրկ է, եւ ոչ միայն Արցախն ենք մենք կորցնելու, թեպետ ռուսը կանգնացել է, բայց այստեղ մի կողմից անգլոմետներն են քանդում Հայաստանը, մի կողմից ռուսամետներն են քանդում եւ բոլորը տանող են, եւ արդեն հենց հանքերի վերջին գրամ ոսկին արդեն տարան, Հայաստանը կհանձնի Անգլիան Թուրքիային, Ռուսաստանը որքան էլ հետևը պատրի, Ռուսաստանի համար կստեղծի մի ինչ-որ բան, որը այս օրերին պատրաստվում են նաև Դոնբասում կատարել, եւ այդպիսով մենք կլինենք նորից թապարական մորթված գենչու ազգի նման։ Դրա համար 30 տարիների ընթացքում
Երբ որ սովետական միությունը քանդվեց ամեն օր, ասել եմ այս մասին, ուշադրություն չեք դարձրել. Ուշադրություն չեք դարձրել, իսկ եթե կասկածում եք նաև, որ այս երկուսից մեկը պետական հանցագործ չէ, սրանք պետական հանցագործներ են, լրտեսը չի կարող դավաճան լինել, և ընդհանրապես ձեզ խորհուրդ, պետական դավաճանին չասեք, ընդհանրապես լրտեսին չասեք, միայն կարող եք ասել պետական հանցագործ, պետական դավաճան ընդհանրապես չասեք, քանի որ նա ձեզ չի դավաճանել, լրտեսը դա գործիք է օտարի ձեռքում, երկուսն էլ, պետք է վիզները կտրվեն, համապատասխան հրապարակներում տեղադրվեր, մինչև այդ կանգը փթեր թափեր, այդքան տարիներ, երկրորդը, եթե նրանցից մեկը այս գործարքում չկա, ապա սա պետք է կամ սրան հակասեր, ասեր շուշին չենք թողնում, կամ սա պետք է սրան հակասեր, այսինքն երկուսով մտած են այդ գործարքի մեջ Արցախը վաճառելու, եւ այս կոմիկը իր այս կեցվածքը ընդունելով, սուրճ խմելով իբր եւ այս տականքը մուտիլով կեք մտնելով, նույնիսկ այն դեպքից հետո, երբ որ ես անմիջապես արձագանքեցի, որ ինչպես է սա գիշերը չի քնում, զանգում է պոստեր, ժամերով խոսում մարդկանց հետ. Կինը քիչ էր գնում էր պոստերի կոնկրետ կոորդինատները տալիս մերի բանին, ինքն էլ ժամերով խոսում էր, որպեսի գտնեին. Եվ նույն ժամանակ Տելեկոմի բոլոր հեռախոսահամարները, բոլոր լսումները, ինչ գործ ունի ադրբեջանցիների մոտ Արայք Քարությունյան. Դրա համար հայաց դու պնտրում ես դավաճաններ եւ այլն. Օտարերկրյա լրտեսներ, որոնք հայ անազգանով տեղադրված են Հայաստանում, դու ինչ է պետք է դա շատ շուտ հասկանայիր, որ ինչպես հայերց ենք ամեն տեղ, եւ ես մոտիկ հայ ունեմ արտասահմանում, որ ընդհանրապես հայ անազգանուն չունի եւ դիմագծերով էլ ընդհանրապես հայի չէ, բայց նա ավելի հայ է, քան մնացածը, եւ ինքը եւ երեխաները հայեր են գրել կարդալ, եւ Հայաստանի նկատմամբ կատարած իր ամեն մի դրական քայլը ավելի մեծ է, քան ցանկացած հայի անազգանուն ունեցողի, նույնն էլ այստեղ սա է կատարվում, եւ սպասեք, այստեղ պետք է հարց տամ, դրա համար հարցին միանգամից պատասխանեմ ու վերջացնենք, պետք է նախ պահանջել հետ վերադարձնել այդ թալանը, քանի որ եւ տալ, եթե չեք կարող զենքով այդ հարցը լուծել, տալ համապատասխան համաշխարային դատարաններ, որ ամեն մի քաղաքացի Հայաստանի պետք է այդ հանքերի թալանի ստացածը հետ վերադարձնի եւ նա ստանա մինչեւ 2015 թվականի այդ խայտառակ սահմանադրության փոխելը. Երկրորդը, Հայաստանում պետք է կառուցվեն գործարաններ, ֆաբրիկաներ, հիմնականում այնպիսի գործարաններ եւ 1-2 գիտահետազոտական ինստիտուտ, որպեսզի ստեղծվի զորսեր. Կան այդ մարդիկ, մոտ 1200 խոշոր հայ գիտնականներ եւ ինժեներատեխնիկական աշխատողներ կան աշխարի բոլոր մասերում, նրանք կվերադառնան եւ կկատարեն այդ ամենը 1-2 տարվա ընթացքում, ամենը չատ, եւ հենց այդքան ժամանակ էլ մենք ունենք, հակառակ դեպքում հայացք մոռացիր, որ թեկուզ ծաղր ու ծանակով Անգլիան, որը մեզ կնոջ գլուխ եւ պարագվիս նվիրեց, որ սա էլ կմնա աշխարի քարտեզի վրա, նորից նույն գնչույթյան են գնալու, չլսեցիք 30 տարի, չեք լսում նաև այսօր, կունենա նա ինչ ունեցավ Արցախը, եւ այսօր նաև, եթե մի քանիսի տղան չի գնում Սիրուշտոտը, եթե Նիկոլը կանգնասել է պատերազմը, լավն է, քո տղան վերադարձել է տուն, մեկ տարի հետո ամենաուշ է, Նիկոլը քանի որ բացում է մեղրին, մեկ տարի հետո քո ընտանիքի անդամները գնալու են Ռուսաստան աշխատեն, նույնը քո տղան, եւ այն թուրքերը, որոնք այստեղից լցվելու են Հայաստան, մոտ 1 միլիոն մի քանի ամիս հետո սպասեք, նրանք բռնաբարելու են եւ քեզ, եւ աղջկատ, եւ հարսիդ, եւ տղատ գալու է տեսնի, որ բազմազավակ ընտանիք եք դարձել, եւ տղայիդ էլ նստեսնի ունիտազին, ասի նայիդ ես ինչպես են ես ամենը կատարում, ես ավելի կոպիտ չեմ ուզում ասել,
ինչը կատարեցին Պարսկաստանից եկած ադրբեջանցիք, որ Հայաստանում այսօր որ երեխային հարցնում են, ասում են դե երթվի, ասում են մամայի արև, ասում են արա ոնց չես պապայի արև, չգիտեմ պապան ով ա պապան ուրը, այս իրավիճակի է հասցրել Լևոնը, և սրանից ավելի վատ իրավիճակի եք հասնել սերելի այ ազգ, եթե ազգում կա մի մեկ երկու խելացի անձնավորություն, և զարմանում եմ նաև նրա վրա մտավորականներ, գիտնականներ, քաղաքական գործիչներ, քաղաքական մեկնաբաններ, քաղաքականության մեջ եփված և արդեն էլ տեղ չկա, բոլորը հայտարարում են, որ մենք ընտրեցինք Նիկոլին, բայց սխալվեցինք, եթե հոգեկան հիվանդին, որին ես հենց դեռ նույնիսկ այս ամենը չկար, ազգային ժողովում Շմայսի հետ կրվելու ժամանակ արդեն երևում էր ինքով է, մի քանի անգամ էի մինչ այդ տես, հասկացել էի, որ սա իրենից ինչ է ներկայացնում, որ սա ոչ ադեկվատ հոգեկան հիվանդ տականք է, հենց Լևոնը սրան նմանն էլ պետք էր, ուրեմն այդ գիտնականները, այդ քաղաքագետները չեք հասկացել, դե ուրեմն դուք եթե նույնիսկ պատերազմի առաջի օրերին չէիք հասկացել, ինչ է կատարվում, ինչու չի Իսկանդերը կրակում, ինչու չի Տոչկաում կրակում, ինչու չեն Սու-30-ները օդ բարձանում և ոչնչացնում ադրբեջանական նավթը, մոտակա քաղաքները ինչպես ռմբակոծում էին Ստեփանակերտը, Շուշին և այլն, ապա այստեղ էլ հարցը որն է, քեզ ոչնչացնում է, դու սպասում ես, որ մինչև վերջ ոչնչացնի, հետո գնաս սրան նրա ворը պատճես, որ կան քեզ սամանին զորք դնեմ, որ չմորթեն, իսկ դու ինչու չէիր իրենց մորթում, մինչև քեզ հասնելը։ Պատերազմի մասին գիտեին մեկ ամիս առաջ, և որ այդ զորքերը տեղափոխում են, ինչու չէ ռմբակոծում հենց այդ ժամանակ, ասելով, որ մենք գիտենք գալիս են այսօրվա պատերազմի համար։ Կան միլիոնավոր հարցեր, բոլորը չասեմ, և այսօր գնում եք միտինգ, ինչն եք պահանջում, որ Նիկոլ հեռացիր, կամ Նիկոլ Դավաճյան, այդ նույն ցիրկը, այդ նույն բեմականությունը Լևոնը հազար անգամ ձեզ ցուցադրել է, և այսօր ինչն եք գնում։ Դրա համար Արցախից պատերազմի ժամանակ անխնա բաժանված այդ ցենքերը, որը շատ մարդկանց մոտ դեռ մնացել է, կանգնեցրեցին նաև պատերազմը, որպեսզի հետ վերադառնալու ցենքերը հանձնեք, պետք է ցենքերը չհանձնեի, և 11-ի լույս 12 առավոտյան արդեն այս բոլորը սկսած Լևոնից, վերջասած Նիկոլ և վերջին Շմայս Մմայսով վաղուց պետք է արդեն գնդակահարված լինեին, մինը ազգային ժողովը, բայց դա դուք չեք արել, և ինչ եք ցանկանում ուրիշից։ Այսօր աշխարհը ես դիտարկում եմ տարբեր հաղորդումներ, աշխարհը ոչ թե հայերիս աննասունի տեղ է դնում նրա համար, որ 100 միլիոնանոց բանակի դեմ պարտվեցինք, այլ նրա համար, որ սա դավաճանություն էր, և դավաճանները նույնիսկ բունկերներից այսօր հայհոյում են ազգին, այդ դրա համար է աշխարհը զարմացած, թե որքան հավ ազգ ենք մենք, որ մինչ օրս Գերդաստանով հանդերձ այս երկուսը և բազմաթիվներ չեն գնդակահարվել, այսքանը սիրելի հայր, հիշեք, սա դեռ վերջ չէ, սա վերջի սկիզբն է, եթե խելք չունեք, կամ խելացիներին չեք լսում, կամ չեք կարտացել ամբողջ կյանքում, ապա հավի նման սատկելու եք, իսկ եթե այսօր սա չեք կատարում, նորից հավի նման սատկելու եք։